Այսպիսով շարունակում ենք մեր HTML կուրսի յուրացումը եւ այստեղ կցանոթանանք այնտեղերին, որոնց միջոցով պատրաստվում են ցանկերը։ Այս ներքևի մասում մաքրենք կոդը, որովքա այն մեզ չխանգարի հետագայում։ եհ, Այստեղ առանձնացնում եմ մնացած կոդից ցանկերը h2 վերնագրով ներենք ցանկեր ցանկ կարելի է ստանալ ol թեգի միջոցով ու ցանկում առկա տարերը ստացվում են li թեգի միջոցով ես այստեղ եթե գրեմ th այս սա ունենք մեր ցանկի առաջին տարն է եւ նույնը տեղը դրեմ ներքևում այստեղ cute օրինակ եւ կոկտեյլ ու կարդեն տեսնում եք all հայտնում է ցանկ all tag-ը ըստ երևույթի ordered list-ը բառից է բառերից է ավելի ճիշտ որը ཐարմարաբար նշանակում է հերթականությամբ դասավորված ցանկ այսինքն սա նախատեսված է հերթականությամբ դասավորված ցանկ կստանալու համար այսինքն 1 2 3 եւ ինչքան որ լինի կա նաեւ այլ տեսակի ցանկ կստանալու համար նախատեսված tag-ը դա ul tagne, որը unordered list-ի բարրից է, այսինքն հերթականությամբ չդասավորված ցանկ։ Եթե ես նույն այս ցանկի տարերը կլոնավորեմ եւ տեղադրեմ այստեղ, կտեսնենք, որmer ցանկը չունի հերթականությամբ դասավորվածության հետ առնչվող որևէ բան, օրինակ 1, 2, 3, սա արդեն նշանակում է, որ browser-ը ավտոմատաբար դասավորում է հերթականությամբ այս ցանկը։ Այսինքն, համառակալում է։ Իսկ ul tag-ի դեպքում, ի՞նչ է համառակալվում։ Այլ կողքը պատկերվում է այսպիսի նշան, որը նման է կետի։ Հաջորդ տեսակի ցանկը պատրաստվում է dl tag-ով, այն գրվում է այսպես, եւ ցանկում տարերը ոչ թե ստեղծվում են li tag-ի միջոցով, այլ ստեղծվում է dt եւ dd. title description։ Եթե այստեղ օրինակ գրենք cute, այստեղ գրենք սառը ըմպելիք եւ գրենք օրինակ thai տակ կտեսնենք որ dl թեգի միջոցով կարելի է ստանալ ցանկ որտեղ dt թեգում նշվում է վերնագիրը dd թեգում նշվում է բովանդակությունը Այնուհետև հաջորդ ցանկը իր բովանդակությունով եւ այդպես շարունակ։ Սրանք այն երեք տեսակի ցանկերն են, որոնք կարելի է ստանալ HTML թեգերի միջոցով։ Առաջինը դա համարակալված ցանկն է՝ OL, երկրորդը դա UL, այսինքն չհամարակալված ցանկն է եւ երրորդը այս տեսակի ցանկն է, որը նույնպես ղիրառելի է։ Այստեղ այսքանը ինձ թվում էր ամենից շատ բարձ է, կհանդիպենք հաջորդ վիդեոյի։